Երևանյան այցի հիմնական թեմաները ընտրական նոր օրենսգիրքն ու կոռուպցիայի դեմ պայքարը, համազեկուցողներ Միլին ու Գալատին առավոտից փակդրների հետևում քննարկում էին քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ղեկավար Վարուժան Հոգտանյանը Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի ներկայացուցիչներին բաց տեքստով ասել է. Հայաստանում համակարգային կոռուպցիա է իշխանական ողջ բուրգում, վերից վար։ Առաջին հերթին մոնոպոլիզացիան տնտեսության, որի առաջացման նաև քաղաքական դաշտի մոնոպոլիզացիա, քաղաքական եւ բիզնես վերնախավերի սերտաճում, պետական պաշտոնյաները, պատգամավորները իրենք ներգրաված են բիզնեսում, որը ինքնին կոռուպցիա է եւ հովանավորչությունը։ Հակակոռուպցիոն կենտրոնի ղեկավարը նույնիսկ հարկ չի համարել եվրոպացի զեկուցողների հետ քննարկել Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ մոտ 1 տարի գործող հակակոռուպցիոն խորհրդի աշխատանքը։ Եթե այդ իրավիճակն է, բնականաբար պետք է շատ ավելի լուրջ մտածել, թե ինչպես պետք է այս ամենը հաղթահարվի։ Հենց հակակոռուպցիոն խորհրդով այս հարցերը չեն լուծվում։ Հոգտանյանը ձեռնպան մնաց ներկայացնել համազեկուցողների արձագանքը, հնչեցրած գնահատականները իր բարձրաձայնած խնդիրների շուրջ, միայն փաստեց հետաքրքրված էին։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի ներկայացուցիչ Վարդինե Գրիգորյանը ընտրական նոր օրենսգրքի շուրջ ստեղծված վիճակն է ներկայացրել, որ հենց համալսարանական փոփոխությունները եւ բուն հանրակվեն իրենց ընթացքը հույս չեն տալիս, հա, մտածելով որ ընտրական գործընթացները հետագայում խախտումներից ու կեղծիքներից զերծ կմնան, ընտրական օրենսգրքի նախագիծը տարվում է առաջ հիմնականում առանց քննարկումների, իսկ քննարկումների արդյունքներում էլ ուղղակի ոչ մի փոխհամաձայնություն կամ փոխսիջում չի արվում։ Հետագայում ուղղակի դա օգտագործում են, շահարկում են ներկայացնել, թե տեսեք, մենք հասարակության հետ կամ կուսակցությունների հետ խոսեցինք։ Վարդինե Գրիգորյանը համազեկուցողներին օրինակ է բերել իշխանությունների համառությունը չհրապարակել ընտրություններին մասնակցած մարդկանց անունները կամ օնլայն չհեռարձակել ընտրական ողջ գործընթացը։ Դրանք ներկայացվեցին հենց որպես ապացույց այն բանի, որ քննարկումները ձևական բնիկ են գրում, այսինքն ստացվում է, որ այն հիմնական խնդիրները, որոնք եղել են ընտրական մեր պրոցեսում, ոչ մի ձև դրանց լուծման ուղղությամբ անդրադարձ չկա ընտրական օրենսգրքի նախագծում, այսինքն այն խնդիրները, որոնց պատճառով մենք ընտրությունները համարում ենք ոչ լեգիտիմ, ոչ մի ձև չեն լուծվում, այլ ուղղակի ստացվում է, որ ավելի շատ լեգիտիմացնում են խախտումների պրոցեսը, դուրս մղելով բոլոր նրանց, ովքեր այդ խախտումները ինչ-որ ձևով կփոխարկեն։ Հայաստանի Հելսինկյան կոմիտեի ղեկավար Ավետիք Իշխանյանն էլ արդեն կյանքի կոչված նոր սահմանադրության իր խոսքով թաքնված պատկերն էի ցույց դրել Միլիի ու Գալատիի առջև։ Նախագահական համակարգից, որին ես միշտ դեմ եմ եղել, որովհետև չկա իշխանության տարանջատում, ասում եք կուսակցական կառավարման համակարգի, որտեղ նույնպես դա դուրս է գալիս, որ իշխանության տարանջատում չկա, ամեն ինչը կուսակցության, բոլոր մարմինները կուսակցության դիկտատի տակ են։ Իշխանյանը վկայակոչում է պարտադիր կայուն մեծամասնության քննադատված դրույթը, որ նույնիսկ թույլ չի տալիս, եթե որևէ մեկը չունի մեծամասնություն, 3-ից ավելի այլ կուսակցություններ կոալիցիա ստեղծեն, որը ժողովրդավարության հակասող դրույթ է։ Ավելին ասեմ, նույնիսկ հանրապետության նախագահի ընտրությունը, որը նախատեսված է, մեծամասնություն ունեցող քաղաքական ուժի թեկնածուն դառնալու հանրապետության նախագահ, մնացած ամեն ինչ լիրիկա է։ Մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի պարտավորությունների կատարման հարցով համազեկուցողները առաջիկայում զեկույց են գրելու նաև այս քննարկումների արդյունքներով։